2016 թվականի ապրիլից հետո Հայաստանի և Ադրբեջանի միջև սպառազինությունների մրցավազքում առաջին համարը Հայաստանն է Իսկանդերներով և Նոր Սուերով։ Հիմա Ադրբեջանն է փորձում հասնել Հայաստանի հետևից։ Այսօր սպառազինությունների մրցավազքի տոնը թելադրում է Հայաստանը, որն ունի ավելի քիչ ռեսուրսներ, և ոչ թե Ադրբեջանը, ինչպես 2015-16-ից առաջ էր։ Ադրբեջանը մեկ տարուց ավելի փորձում էր գտնել Իսկանդերներին պատասխան համակարգեր և գնեց Իսրայելում և Բելառուսում արտադրվածները։ Հիմա մենք ինչ-որ պատասխան կտեսնենք Սու-30-ների գնմանը։ Ռազմական փորձագետ Լեոնիդ Ներսիսյանը կարևորում է, որ Հայաստանի ռազմական ղեկավարության հայտարարություններում նկատվեց հնարավոր ռազմական գործողություններն Ադրբեջանի տարածք տեղափոխելու պլանը։ Քաղաքագետ Ալեն Ղևոնդյանը հավելում է, Հայաստանի համար Արցախի խնդիրն անվտանգության տիրույթում է։ Երբ մենք խոսում ենք Արցախի անվտանգության և նրա գոյության իրավունքի մասին, մենք առաջերտին պետք է փաստենք, որ գոյության իրավունքը առաջերտին Հայաստանի գոյության իրավունք է։ Ադրբեջանի համար խնդիրը այլ է, ներքաղաքական ներընտանեկանից մինչև Արցախը պլացդարմ ընկալելու հակում։ Հայաստանը պետք է հաշվի առնի ռիսկը, որ հակառակորդը պատրաստ չէ հակամարտության կարգավորմանը Արցախում, սա գիտեն։ Արցախը մեծ հաշվով ռազմաճակատ է։ Ռազմաճակատում ապրող հասարակությունը, սերունդը իր անվտանգության կարիքների տեսանկյունից ունի սրված զգացումներ, և խաղաղության ծիլերը այդ պայրագայում չեն կարող ծելարձակելու։ Ղարաբաղյան կարգավորման արդյունավետ բանակցությունների համար բովանդակային քննարկումներում հայկական կողմը պնդում է, Արցախը պետք է վերադառնա սեղանի շուրջ, և սա ըստ Օրբելի կենտրոնի փորձագետ Նարեկ Մինասյանի տարվա ընթացքում Հայաստանի կարևորագույն պնդումներից է։ Առանց Արցախի մասնակցության որևէ առաջընթաց հնարավոր չէ ապահովել։ Փորձագետները հավելում են, կարևոր է, որ Հայաստանը պատրաստ լինի հակամարտության ձգձգմանը կուտակին ներուժ, որպեսզի պատրաստ լինի զարգացումներին ամեն բաղադրիչով։ Անի Ավետյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։